Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Երբեք երկու բան չպատճառաբանեն կամ ուրիշ բաներ էլ, բայց հատկապես երկու բան չպատճառաբանեն մեր անվտանգության միջավայրով։ Առաջինը, երբեք մենք պետք է պայմանավորվենք, որ մեր երկրում օրինականության պակասը, ժողովրդավարության պակասը չպետք է պայմանավորենք անվտանգային միջավայրով, որովհետև ճիշտ նստվեց։ Վերջին 20 տարում ինչ արվել է, այսպես մի հատ էլ աչքով են տվել, ասել են դե բան, դե հասկանում եք։ Չէ, չենք հասկանում, դա սուտ է։ Ես ճիշտ այն պատգամավոր ժամանակ եմ ասել, որ դա սուտ է, դա ընդհանրապես թալան արտարացելու ձև է, թե մենք ինչ որ անվտանգային հարցեր լուծում են, ոչ մի անվտանգային հարցեր էլ իրենք չէին լուծում, իրենք լուծում էին բանի հարցը, այդ կոռուպցիան արդարացնելու հարցը, եւ երկրորդն էլ մենք չպետք է մեր տնտեսության չզարգանալը պատճառաբանենք էլի անվտանգային միջավայրով, որովհետեւ հիմա հնարավորությունները ուրիշ են։ Հիմա 21-րդ դարնա տեխնոլոգիական դարնա, որտեղ մեծ հաշվով շատ դեպքերում այսօր ենթադրենք վերցնենք աշխարհի առաջին, չգիտեմ, ամենամեծ արժեք ունեցող ընկերությունները, այդ ընկերությունների առնվազն մեծ մասը իրենց բովանդակությամբ, իրենց կոնտենտով կարող էին նաև լինել Հայաստանում, որովհետև դրանք ոչ նավով բան բերելու կարիք ունեին, շատ դեպքերում ոչ երկաթուղիով բերելու, ոչ նույնիսկ ինքնաթիռով բերելու կարիք չունեին։ Դա առնչվում է բացառապես, նշվեց էստեղ նաև մարդկային կապիտալի զարգացման միջավայրի հետ։ Այո, մարդկային կապիտալը մեր ամենամեծ արժեքն է, մեր ինտելեկտուալ կապիտալը մեր ամենամեծ արժեքն է, եւ մենք ամեն ինչ պետք է սկսենք այդտեղից։ Ես դիտում եմ, որ ես